Սպասելի էր, որ Ադրբեջանը կկրակի ելփինի ուղությամբ, փորձագետներն են ասում։ Անվտանգության հարցերով փորձագետ Տիգրան Աբրահամյանն է հիշեցնում. Ճիշտ այն պահին, երբ Հայաստանում Փաշինյանի իշխանությունն էր հաստատվում, ադրբեջանցիներն առաջ էին գալիս ու դիրքեր ամրապնդում ելփինի ուղությամբ։ Երբ իշխանությունը հանրության մեծ հատվածի խանդավառություն էր այդ պահին միայն փոխանցում, Ադրբեջանը բավականին մեծ առաջխաղացում է ունեցել հենց այդ ուղությամբ, եթե չեմ սխալվում, մոտապես մինչև 10 կիլոմետր հատվածում առաջնագծի։ Այդ ժամանակ մեր կորպուսի հրամանատարը այդտեղ Արտակ Դավթյանն էր, երբ միջպետական ճանապարհի Արենի Ելփին գյուղերի հատվածն հայտնվեց ադրբեջանցիների ուղիղ նշանառության տակ։ Դրանից մի քանի օր անց Նիկոլ Փաշինյանը Արտակ Դավթյանին նշանակեց գլխավոր շտաբի պետ։ Աբրահամյանն ասում է, իրենք ահազանգել են, հեղափոխական էйֆորիան թույլ չէր տալիս, որ իրեն ձայնը լսվի։ Ավելին, ըստ փորձագետի, իշխանությունն արել է հնարավոր է, որ հանրությունը այդ ահազանգերի վրա չկենտրոնանա։ Բայց Ադրբեջանը հենց այդ ժամանակ էր, այսինքն 2018-ին էր, որ իր համար ստեղծել էր հնարավորություն, ինչպես խոցելության տակ պահելու Երևան, Երասխ, Եղեգնաձոր, այնտեղից արդեն Գորիս այդ մայրուղին, այնպես էլ բնականաբար հարակից բնակավայրերի մեր այրնակիցներին։ Վայոց Զորում ադրբեջանցիները 3 ելփինին են կրակոցների տակ պահել, քաղաքացիական մեքենա վնասել, մի քանի օր առաջ էլ 10 րոպե ինտենսիվությամբ Խաչիկ համայնքի ուղությամբ են կրակել, այս դեպքում համայնքապետի մեքենան վնասել։ Վերջին օրերին միայն այս երկու դեպքը չէ, ասում է Աբրահամյանը։ Ես ունեմ տեղեկություններ, որ հարակից հատվածներում էլ եւս ակտիվություն գրանցվել է, բայց այս պահին դեռևս պաշտոնական տեղեկատվություն չի փոխանցվում։ Ըստ փորձագետի, կրակելով ադրբեջանցիները հաստատում են, որ ելի միայն ուժով են պատկերացնում խնդիրների լուծումը։ Այս տեսանկյունից ամենախնդրարույս թեման հենց Միջանցքի գաղափարն է, որ ամեն ձևով փորձում է պարտադրել։ Իսկ երկու օր առաջ Հայաստանի պաշտպանության նախարարը հորդորում էր թշնամու կրակոցները մեծ խնդիր չդարձնել, որովհետև կրակոցները միշտ էլ լինում են։ Գիտեք, պաշտպանության նախարարը իր հայտարարություններով հակասում է իր քաղաքական ղեկավարի հնչեցրած մեկ այլ հայտարարությամբ, ով պնդում էր, որ Ադրբեջան լեգիտիմ հիմքեր է ստեղծում նոր պատերազմի։ Աբրահամյանը տարօրինակ է համարում Հայաստանի պաշտպանության նախարարի հանգստությունը ադրբեջանի արտգործնախարարի հայտարարության ֆոնին։ Բայրամովն ասել է, Հայաստանի հետ բանակցություններում առաջխաղացում չկա, այլ կերպ ասած սփորձագետի ուժի գործոնն է ընդգծել, որ այս փուլում արտահայտվելու է սամանային իրավիճակի որոշակի լարվածությամբ։ Տարոն Կոխլիկյան, Արփի Սուքյացյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։